Pariere gosizon pariye gazes. Pare vloli kichveses. Shat lav shnoragalutyun yev bnaganapar khosting tadigin dachvatsknere khorakrvats filmi massin mer aysorvan glkhavor teman e isk nakh khorakire gardzem patsadrutyan garik uni yegek aveli aveli bashtsevov nergayatsnenk filmin khorakire. Անկերնո ֆիլմը գոչվի Grandma's Tattoos, այսինքն արեմտահերենով դի երևի լա մեծ մորս տաճվածքները տաթուներն են, տադիգես, որտեղ տադիկ կնայվ կանչենք, տադիգին տաճվածքները, մեծ մորս տաթուները։ Եվ ինչ բան մղել դվավ քեզի, որպեսի նման ֆիլմ պատրաստես։ Չգիտեմ, ասկերա չես սերեմ, ձեր ասպանության մասին աշխատանքներ ես ունիմ աշխատանքներ, որոնք հրած եմ այս վերջին 20 տարիներու ընթացքին, նույն թեմայի մեջ բնդրդուկի մեջ էի, երբ որ Ռուանդայի կանաց մասին գուզեի ֆիլմը կարահանել, և այդ առիթով է, որ ծանոթացա կարգմը կանանց Ռուանդայեն, որոնք ենթարկված էին ցեղասպանության այսպես ասած ընթացքին ոդնցկություններու, բռնություններու, ֆիզիկական բռնության, բռնապարության, և իրենց պատմությունները ներշնչվելով, ոչ ներշնչվելով, նաև ներշնչվելով, հանգարց մտքիս մեջ զուգահեռներ առաջացան հայկական ցեղասպանության հետ կապված, որտեղ իրենց պատմությունները գիշեցնեին ուղղակի մեր կանաց հետ պատահած պատմությունները, և այդպես ծնավ, այսպես ասած, վերադառնալ հայկական ցեղասպանության ընթացքին հայ կանաց և երեխաներուն նկատմամբ կատարված ոդնցկություններուն պատմության, և սակայն մնացյալը ուղղակի նաև ինձ համար անակնկալ էր, որովհետև հանգարց թեմանի բանկը դա ինձ ինքս մեծ մորս պատմության հետ, բամը, որ ամբողջությամբ անքիդագից էի, կաղապար չունեի, որ նույնիսկ այդ բանը պատահած է իրեն հետ։ Մեծ մայրս ինքը տաճվածքին էր են մեկ եղած, էր տաթուներում էր ծերկին, այո, ծերկին և երեսին վրա։ Իսկ այն դարեկան եղած է մեծ մայրը ցեղասպանության ընթացքին։ Ցեղասպանության սկիզբ, այսինքն 15 թվականներուն մեծ մայրը եղած է 12 տարեկան, փոքր քույրը եղած է 5 տարեկան, և երբ որ այսպես ասած ավելի ուշ տարակրություն և նաև արևանքումի տարիները ետ վերադարձին, կնգեն թատրեմ, որ 19-20 տարեկան պետք էր։ Սա այդտեղ գա 7-8 տարի, 8 տարիներ, որոնց մասին մեր ընտանիքը ընդհանրապես ոչ մի քան չէր գիտեր։ Ամենայն դեպս մենք հիմա կսկսենք տեսնել ֆիլմեն պատկերներ, անշուշտ շատ հապաղված, շատ գրջատված պատկերներ են, սակայն ես պիտի ուզեմ խոսինք ընդհանրապես այդ տաճվածքներում մասին և ինչպես այդ մեկը կապվի ցեղասպանության հետ։ Գիտեք, այդ տաճվածքները, տաթուները որոշումակ ինձ համար այսպես օբսեսիոնի վերածվեր էին, անդադար միտքս այդ ուղղությամբ կաշխատեր, ես նույնիսկ սկսել էի մտածել, որ ինչպես կնեն, պետք է գնա ֆորմուլա, և երևակայեցի քյուրտ գնոջ մտամպով իմացել էի ֆորմուլա, որ ինչպես կպատրաստեն, և իսկ այս գախարտուհիներու ֆորմուլ մնային դեղ, ուր պետք է հղի նոր երեխա ծնած գնգան, գաթը խառնել, կոտանը գրագեն վերցված մոխիրի հետ, և իսկապես այդպես տարօրինակ ֆորմուլ մնային, որ մեզ ստացված մելանը կօգտագործվեր տաճվածքներ անելու համար, այսինքն նույնիսկ այդ ծայրայության կարծերեմ կրնելու համար, որ իսկապես ինչ էին այդ տաճվածքները, ինչ են տաճվածքները, տաթուները, տաթուները ուրեմն քրդական, թրքական, որոշ արաբական և հատկապես նաև քրդական ցեղախումբերու մոտ ասկային ավանդություններ են, որոնց համաձայն գիները, ցեղախումբին պատկանող գիները կտաճվին ցեղախումբին հատուկ նշաններով, յուրաքանչյուր երևի ցեղախումբ ունի իր նշանները, որպեսզի զանազանե մյուս ցեղախումբի գիները, այսին պատկանելության մեկ նշան է, որ նաև հետո իրենք կգաբեն նաև կեղեցկության ինչ-որ արժեքներու հետ, որոնք հիմա այդպես կթիտվին, որպես կեղեցիգի ավանդություն, բայց հիմնակայի մեջ եղած է թշնամի են քո գինը պաշտպանելու, ցույց տալու աշխարհին, որ այս գինը կպատկանի քեզի այդ իմաստով։ Իսկ ինչ պայմաններու մեջ հայ աղջնակները նման տաճվածքները ստացած են։ Արխինները ցույց կտան, որ պատերազմի ընթացքին 15-ին սկսյալ
Բազմահազար արխիվներ ու նկարները միջ հետ կտեսնենք, այո։ Բազմահազար այդ արխիվները նկարների մատեսակ, բազմահազար հայ երեխաներու եւ կանաց մասին այնտեղ հագիր չֆայլեր կան, որ գբատմավի յուրաքանչյուրի բատմությունը, եթե կարելի ասել, շատ կար 4-5 տողերու մեջ ընդհանրապես։ Եվ այնտեղ տարօրինակ այն է, որ անդրադար գտեսեն գրկնությունը նախայն, որ անունը չի հիշեր եւ կամ ունի թրկական անուն, 5-6 տարեկանին կամ 8 տարեկանին արևանքված է, արաքինը քյուրդի մգամ քուրդի մգոմե, եւ այսքան դարիներ աբրած է մարդուն հետո արիթը կտած է փախելու եւ կամ վերակնված է, այսպես ասած, թրամ վճարած են այդ երեխան ետ բերելու համար։ Ուրեմն յուրաք այս բոլորի պատմությունը նույն պատմությունն է, եւ այնտեղ անդադար կհիշվի ֆիզիկական, այսին սերային բռնությունը, ուղագի կամ անուղագի, այդ մարդկանց ամուսիններ հարջերը դառնալը, գիները դառնալը, եւ գխոսենք խնդիրը, որ գխոսենք երեխաներու մասին, այսինքն կարծեմ մեր օրերու համար այդ պատկերացումը անընդունելի բան է։ Դարիքները այնտեղ որ գիշվին 4, 6, 8, 9, այսինքն աներևակայելի բան է, որ ինձ համար ուղղակի շոկ պատճառեց այդ թուղթերի պորքը դա։ Այսինքն ձևով մուքուն դանեկան այդ պատմության մեջ են, թուն այսպես կհազերձես համայն հայության մեկ պատմություն, հատվածի մի պատմությունը մասնավորապար կանանց եւ աղջիկներու մանուկներու պատմությունը։ Ճիշտ է, որ ես ցեղասպանությունը միշտ հետաքրքրված եղած եմ, բայց նաև այսպես թեորետիկ եղած եմ, գիտեք, մեր բոլորի հետաքրքրությունը, մենք բոլորս որտիվականատեսը չենք եղած, կամ թվրոցի մեջ ենք սորված այդ մասին, կամ քերքերն ենք կարտացել, հետո բոլորիս համար մտային այսպես ասած exercise ցեղասպանության մասին մտածել, խորհրդածելը եւ այդ կապարը, կոնսեպտը մեր միտքի մեջ պահելը։ Բայց երբ որ իրականությունը կյանքը քեզի գտնի այնպիսի կասի համար, որ կտեսնես իմ հարազատ ադիգը, իմ հարազատ մեծ մայրը եղած է այս կանացմի մեկը, որ ենթարկված է այդ բռնապարության, 12 տարեկանի մեծ մայրը պաստորեն բռնապարված է եւ հավանաբար այնտեղ կան խոսքեր, որ երեխա ծնած է։ So, իր պատմությունը, որ իմ պատմությունն է, նաեւ մեր ժողովրդի պատմությունն է, որտեղ պաստորեն մենք բոլորս ծնունդ ենք այն հայ կանանց, որոնք վերաբերեցան ցեղասպանությունը։ Համենդեպս պետք է դիտել ֆիլմը, որպեսզի ոչ միայն իմանալ մարմաշտություններ, դեղեցություններ, բատմական, փաստակրական նաև դեղեցություններ, այլ նաև ըմբոշնել ֆիլմի քեղարվեստական կեղեցկությունը, որը ոչ միայն վերակրական ժողովեն իմ գարդիկոս նեվաս ֆիլմը ունի իր քեղարվեստական արժեքը։ Ես շնորհակալություն եմ դիտնեմ Սյուզան Ներգալչյան համար, մեր ժամանակը շատ ցեղմ էր, անգամ եւս գիշեցնեմ մեր ագենտիրներուն, որ այս ֆիլմը գցածրվի 5-7-10 Չամուդի Հովանես Պողոսյան Տադրասրահի մեջ հրավիրված եք բոլորը դիտելու համար այս ֆիլմը, իսկ մեր հաջորդ լրատվությունը վաղը սովորական ժամուն, ցտեսություն։